Մենք ընդհանուր առմամբ բազմիցս խոսացել ենք մեծ Միլարեվայի մասին եւ ընդհանրապես Գագու դպրոցը, որի հետևորդն ենք, ինքը հենց հայտնի է հենց առանձին, մենք ասում ենք տենց մախասիդխերով, կամ յոգիններով, ովքեր որ հասել են կատարելությանը եւ մենավոր էին։ Այսինքն Գագու դպրոցը ավելի շատ մենավորների ավանդույթ է, քան մյուս դպրոցները, չնայած իհարկե մենավորությունը ընդհանրապես ամենաուղիղ ուղին է դեպի արթնացում եւ Գագու դպրոցը հենց ուղիղ դպրոց է։ Բայց այսօր կխոսենք հենց Միլարեվայի մասին եւ Միլարեվայի մասին բազմիցս դասեր անելով, այնուամենայնիվ դիսակ անհնար է նույնիսկ փորձել նկարագրել իր զորությունը։ Ես մտածում եմ, երբեմն դրա մասին խոսացել ենք էլի բազմիցս, բայց երբեմն ես մտածում եմ ոնց դասավորվեց մարդկությունը այն կերպ, ոնց որ եղավ այսօր։ Եվ մենք ամեն ինչում մենք ինչ-որ մի բանի վրա կենտրոնանում ենք եւ ամբողջը կորցնում ենք։ Եվ դա արդեն ավանդույթ է, վատ ավանդույթ մտածելակերպի մեջ։ Մենք դրա մասին խոսում ենք, երբ որ խոսում ենք անհատական մակարդակում կարծրատիպերի մասին, եւ մենք դրա մասին թարգմանում ենք տեքստերը, եւ մենք դրա մասին խոսում ենք, երբ որ գլոբալ առումով ենք փորձում տեսնել գլոբալ խնդիրները։ Հիմա տենց մի քանի բան առանձնացրեցի։ Մեր մարդակենտրոն լինելը։ Մենք այդքան մարդակենտրոն ենք, որ ընդհանրապես չենք մտածում մոլորակի մասին։ Ես չեմ ասում մյուս մոլորակների, բայց նույնիսկ մոլորակի մասին, եթե մենք այդքան անտրոպոկենտրոն չլինեինք, հնարավոր է, որ մենք չէինք հասնի այն վիճակի, որին որ հասանք։ Երբ որ մենք մտածեինք փոխկապակցվածության մասին, երբ որ մենք մտածեինք մարդը որպես ընդհանուր շնչող էակների տեսակ, այլ ոչ թե տենց մի տեսակ մարդը որպես բնության թագ, ոնց որ շատ հաճախ հռչակում են։ Եթե մենք այդպիսի մոտեցում չունենայինք, միգուցե մոլորակը էկոլոգիական եւ այլ խնդիրներով հանդերձ այսօր չէր լինի այն վիճակի, ոնց որ կա։ Եթե մենք այդքան արևմտակենտրոն չլինեինք, արևմտակենտրոնը դա տենց պայմանական արտահայտություն է, բայց ամենայն դեպս երբ որ դիտարկում ես փիլիսոփայության զարգացումը, մեր մտածելակերպի զարգացումը մանկությունից ի վեր, մենք անցնում ենք հունական փիլիսոփայությունը, որը շատ ավելի թույլ է, ինքը շատ ավելի թույլ է, քան մի շարք այլ փիլիսոփայությունները, ամբողջ հարգանքով հանդերձ Սոկրատի հանդեպ։ Այնուամենայնիվ, հատենց մենք անցնում ենք հունական փիլիսոփայությունը եւ մենք հղում ենք տալիս շատ հաճախ հունական փիլիսոփայության վրա։ Հետագայում տենց ինչ որ եվրոպական, մենք տենց ասում ենք եվրոպական մտքի զարգացում, որպես տենց կենտրոնական մտքի զարգացում։ Եվրոպական մտքի զարգացումը հետաքրքիր էր, բայց կարելի է ասել նույնիսկ որ ավելի մանր, քան հնագույն մտքերը, որովհետև հնուց ի վեր մենք այդքան շատ բան ենք կորցնում։ Ու երբ որ օրինակ ալքիմիան, երբ որ տենց մտածում ես, որ նույն Պյութագորասը սովորում էր իրականում Եգիպտոսում եւ ալքիմիան բառը հենց ալքեմ էր նշանակում, այսինքն Եգիպտոսից եկած, եւ դա այնպես մի տեսակ ամբողջությամբ մոռացվում է եւ վերագրվում է նորից արևմուտքին։ Մենք այդքան արևմտակենտրոն ենք, որ մոռանում ենք ընդհանրապես մյուս քաղաքակրթությունների մասին։ Բայց մյուս քաղաքակրթությունների մասին ոչ թե որպես տենց եւ ձեռի հետ նաեւ ուսումնասիրենք այսինչ մի բան, որը իհարկե ավելի քիչ է, քան մերը, բայց դե այնուամենայնիվ ուսումնասիրենք։ Ոչ, այդ մոտեցմամբ չէ, այլ իրոք խորապես փորձելով հասկանալ ինչպես էին այդտեղ մտածում, ինչպես էին շարժվում այլ մեծությունները եւ միգուցե տեսնել, որ մեր նկարագրված մեծության համեմատ այդ մեծությունները այնքան գիգանտ են, որ չեն երևում։ Եվ երբ որ բարբերաբար ասում եմ, որ այն, որ Միլարեվայի մասին ճնշող մեծամասնությունը մարդկության չի լսել, դա հսկայական կորուստ է մարդկության համար։ Հարցը դա չէ, որ ինքը Տիբետի յոգին է եւ լավ կլինի, որ մենք իմանանք այլ մշակույթները եւս։ Դրա մասին չէ խոսքը։ Իհարկե ես հիշում եմ ժամանակին տենց լիք տարիներ առաջ, երբ որ ուսումնասիրում ենք տարբեր ազգերի էպոսները, կարելի է ընդհանրություն տեսնել, կարելի է տեսնել այս մի էպոսը շատ հզոր է, այս մի էպոսը էլի շատ լավն է, բայց միգուցե չունի այդ առանցքային կետերը եւ այլն։ Այդ մոտեցմամբ չէ նորից։
այլ փորձելով տենց մի տեսակ մաքրել մեր բոլոր կարծրատիպերը, ոնց որ մենք ասում ենք ուսմունքը լսում ենք անկողմնակալությամբ, այդպես էլ փորձենք մեծագույն մտքերի արտահայտումները ընկալել անկողմնակալությամբ եւ այդ ժամանակ կտեսնեինք ինչ գիգանտներ կային արևելքում եւ Միլարեպայի մասին խոսելիս մենք կարող ենք մտածել, օ գիգանտ Միլարեպան եւ անգերազանցելի գիգանտներ, ինչպես Դելոպաներ, Նարոպան, Սարախան, Մայդրիպան եւ այլոք։ Եվ նույնը չինական գիգանտներից, մի տեսակ որ էլի անհնար է պարզապես նկարագրել իրենց գիգանտ լինելը, դա Լաո Ցզը, Ջուանզը եւ մյուսները։ Մենք իրոք շատ քիչ բան գիտենք։ Երբ որ դա մտածում եմ իրականում չգիտեմ, դա աննկարագրելի տխրություն է, ինչքան շատ ենք մենք կորցնում զուտ այդ մեր կենտրոնացման պատճառով ինչ-որ մի բաների վրա։ Նույնը հետո եթե կենտրոններով վերցնենք իրենց կենտրոնացումը, հետո արևմտակենտրոնացումը, հետո վերցնում ես եսակենտրոնությունը եւ այդ եսակենտրոնությունը կորցնում է ընդհանրապես կարիքցանքը, որտեվ եթե եսն է կենտրոնում, ապա կարիքցանքին տեղ չկա։ Նորից, այսինքն տենց մի տեսակ ամեն ինչը կենտրոնացում ենք, հետո օրինակ բան ինտելեկտուալ զարգացում, երբ որ ինտելեկտը հենց որպես ինֆորմացիոն քանակ դրվում է կենտրոնում, էլի դու կորցնում ես հսկայական հնարավորություններ քո հուզական դաշտի, քո մտքի իրական հնարավորությունների եւ այդպես շարունակ։ Ու մենք կարող ենք թվարկել ու թվարկել։ Մեր խնդիրը այդ կենտրոնում ինչ-որ մի բան դնելն է։ Հենց դադարում ենք կենտրոնում դնել ինչ-որ բան եւ այդ կենտրոնի վրա ֆիքսվել, տեսնում ենք անթիվ հրաշքներ։ Սա առաջի ուղերձը ոչ մի բաների վրա չֆիքսվել։ Կենտրոն բառը մենք հիշում ենք միայն երբ որ կենտրոնացում չենք ունենում ոչ մի բանում, այստեղ կենտրոնը շատ լավ աշխատում։ Դրա համար մենք ասում ենք չֆիքսվելով ոչ մի բանի վրա կարողանալ ամեն ինչի վրա կենտրոնանալ։ Այսպիսի լավ խոսք։ Եվ այդ բոլորին հակառակ անգերազանցելի գիգանտ Միլարեպան։ Շատ հաճախ դրա մասին խոսում ենք դասերի ժամանակ, որ երբեմն մտածում ես գիգանտները չէին կարող գնալ եւ չեն հեռանում փաստացի։ Երբեմն մենք ընկալում ենք, որ իրենք արկա են, երբեմն ոչ։ Երբեմն այդ զգացողությունը ուժեղ ունենք, երբեմն ոչ։ Նորից երբեմն կարողանում ենք կենտրոնանալ այն բաների վրա, որոնց վրա արժե ընդհանրապես կենտրոնանալ, երբեմն ծտնվում ենք ամբողջ մանր իրադարձությունների մեջ։ Բայց անկախ այդ ամենից կողքը միշտ մեծ սյուների նման կանգնած են։ Բոլոր նրանք, ովքեր հանուն բոլոր շնչող էակների կարողացել են զարգանալ եւ հասնել կատարելությանը, ու նրանցից վար արել որպես մեծ Լոգին Միլարեպան։ Մենք կկարդանք երգեր, տենց կփորձենք քննարկել բոլորին նորից ու նորից եւ մեր մասնակիցներին եւ բոլոր նրանց, ովքեր հետագայում կդիտեն, շատ լավ վարժություններ են, պարզապես նստել, կարդալ եւ փորձել հասկանալ։ Շատ լավ մոտեցում է, երբ որ դու փորձում ես հասկանալ, հետո ինչ-որ բաներ նշում ես, հետո անցնում է ժամանակ, նորից նայում ես, հասկանում ես, որ հասկացել ավելին կամ ավելի պակաս, նման բաներ են լինում։ Բայց այնուամենայնիվ փորձել ընկալել ավելին եւ նորից ու նորից սուրբ տեքստերը մշտապես բազմաշերտ են։ Դա նշանակում է, որ մենք երբեք չենք կարող գծել սահմանը, որ այստեղից արդեն լրիվ հասկացա։ Մենք չունենք այդ լրիվ հասկանալու հնարավորությունը։ Լրիվ հասկանում ենք միայն երբ որ արթնանում ենք։ Արթնացածների փոխանցումները հնարավոր չէ հասկանալ ամբողջությամբ, մինչև չես արթնանում։ Ավելի զարգացածների փոխանցումները եւս հնարավոր չէ հասկանալ ամբողջությամբ, մինչև որ դու չես զարգանում գոնե այն աստիճանի, որում որ կա այն մեկը, ով որ փոխանցում է։ Ըստ այդմ ամենակարևորը ամենասկզբից անկողմնակալությամբ հանդերձ ընկալել, որ սուրբ տեքստը բազմաշերտ է, ու ըստ այդմ առաջ շարժվել։ Եվ վերջինը Միլարեպայի 100,000 երգերը, այդպես հայտնի որպես 100,000 երգ, Միլարեպայի կենսագրությունից են, նամտարից,
Նամտարը նշանակում է հենց ազատման ճանապարհ, հա, լրիվ ազատում։ Եվ ընդհանրապես երբ որ կարդում ենք նամտարները, իմ խորին համոզմամբ դա ամենամեծ օգնականն է նախնական ճանապարհին հատկապես, բայց հետագայում եւս այտենց միշտ մաքրման հնարավորություն ունի։ Միշտ երբ որ մենք ինչ-որ իրավիճակներում սկսում ենք հուսահատվել կամ շեղվել կամ ինչ-որ մի բան, մենք կարդում ենք նամտարները եւ տեսնում ենք ինչպես էին գնում ուղով գիգանտները եւ այդպես կարողանում ենք ինչ-որ բաներ մեր մեջ շտկել։ Եվ լիքը բան մենք սովորում ենք հենց նամտարներից եւ հենց դրա համար է, որ միշտ բացի լամաների, թանկագին լամաների գծից, հա, դուգուլամաների, մարմնավորվող լամաների գծից, միշտ շատ կարևոր է այդ մեծագույն ուսուցիչների կյանքի կենսագրությունը, որը որ հենց դրա համար է, որ մենք տեսնենք, որ ոչ միայն նրանք, ովքեր որ ծնվել են լրիվ մաքուր ձևով եւ կարողացել են հասնել արտացմանը, այլ նաեւ նրանք, ովքեր այո կարմիկ լիքը երախտիկներով այնուամենայնիվ շեղվել են, սխալ ճանապարհներով են գնացել, բայց հետո միևնույնը կարողացել են մաքրվել եւ նորից հասնել կատարելությանը։ Սա նամտարների հիմնական խորհուրդներից եւ ոչերից մեկն է։ Այսքանը հիմա անցնում ենք երգերին, ով տպած ունի, ով չէ, մտնում է մեր կայք newarmenia.org, մտնում եք նյութեր, անգլերեն մենք չունենք, թարգմանությունները, իջնում եք ներքև, նյութերում կա գյուտեքստեր։ Կա գյուտեքստերում բացում եք եւ իջնում եք մինչև Միլարեպայի 100,000 երգեր։ Բացեցիք։ Նորից ես կարդում եմ, դուք մեկնաբան։ Նորից կարևոր բան։ Չեք զլանում մեկնաբանելուց։ Չեք վախենում, որ վայ կարող է ես սխալ բան ասեմ։ Մենք սխալ բաներով ենք սովորում։ Նորից ու նորից բազմիցս ասել եմ, բազմիցս էլի կասեմ, ամբողջ ինչ սովորել եմ ուսուցիչներիցս գանձ է։ Բայց երբ որ հիշում եմ ու հետ եմ նայում, շատ ավելի մեծ փոփոխություններ են եղել իմ կյանքում, երբ որ հենց ես կարողացել եմ վատ բաներից սովորեմ։ Սխալներ եմ արել, սխալները սուղղել են եւ այդպես կարողացել եմ առաջ գնալ։ Սա շատ կարեւոր է, որ մենք հստակ հիշենք, ճիշտ հասկանանք եւ ըստ այդմ գնում ենք առաջ։ Մենք լիքը հումորային բաներ կհիշենք Միլարեպայի երգերի մեկնաբանություններից։ Ու ինձ համար այտենց միշտ փորձառություն է, միշտ հետաքրքիր փորձություն է նաեւ։ Ինձ թվում է նաեւ նրանց համար, ովքեր արդեն բազմիցս միգուցե համասնակցել են Միլարեպայի երգերի քննարկմանը, էլի շատ հետաքրքիր կարող բացահայտումներ անել ձեզ։ Ուստի ամենայն լրջությամբ։ Կան պարզեր, կան ավելի բարդ տեքստեր։ Երգ լամային։ Շատ կարևոր է, որ 100,000 երգերում յուրաքանչյուր 100,000 երգը սկսվում է լամային դիմելուց։ Դա մշտապես, որովհետև ցանկացած բան ինչ տեղի ունենում մեր կյանքում, տեղի ունենում լամաների զորությամբ։ Լավ բան տեղի ունենում, դա շնորհ է լամաներից, վատ բան է տեղի ունենում, դա շնորհ է եւ դաս լամաներից։ Ու այդպես միշտ։ Եվ յուրաքանչյուր բան Միլարեպան սկսում էր հենց իր ուսուցիչ անգերազանցերի Մարպայի առջև խոնարհվելուց։ Թեկուզ եւ բավարար ակնածանք չունեմ, սակայն ցանկանում եմ տեսնել քեզ։ Թեկուզ եւ հավատի մեջ թույլ եմ, սակայն ցանկանում եմ քեզ հետ լինել։ Թեկուզ եւ պարզ է միտքս, սակայն ցանկանում եմ սովորել։ Թեկուզ եւ տգետ եմ, սակայն ցանկանում եմ պատասխանել դասը։ Թեկուզ եւ երախտիկներս բավարար չեն, սակայն ցանկանում եմ օծում ստանալ։ Թեկուզ եւ չափազանց աղքատ եմ, որ շատ բան առաջարկեմ, սակայն ցանկանում եմ անել այն։ Թեկուզ եւ տակավին տոկուն չէ ջանասիրությունս,
եւ քիչ է հաստատակամությունս, սակայն ցանկանում եմ աշխատել։ Որքան ավելի շատ եմ մտահայում, այնքան ավելի շատ եմ քո մասին մտածում։ Որքան ավելի շատ եմ մեդիտացիա անում, այնքան ավելի շատ եմ ուսուցչի մասին մտածում։ Այս երախտիկների պահը մի քիչ ավելի բան, մենք հենց երախտիկներ ենք դիտարկում, այսինքն օծում ստանալ հնարավոր է միայն եթե կան երախտիկներ։ Մենք ասում ենք, պիտի լինեն երախտիկներ, որ ընդհանրապես ուսուցչին հանդիպես։ Պիտի լինեն երախտիկներ, որ ուսուցիչը ընդունի որպես աշակերտ, եւ պիտի լինեն երախտիկներ, որպեսզի օծում լինի։ Ու դա տենց լրացուցի, այսինքն դա երախտիկներ են, որոնք որ նախքին կյանքերից են գալիս, հա, երբ որ մենք բարի բաներ ենք անում եւ այլն, այդպես հավաքում են երախտիկներ։ Երբ որ չենք ունենում, չենք կարողանում։ Կարող է ինչ-որ բաներ պատրենք, ճղենք եւ այլն, բայց ինչ-որ մի բանին հասնենք, բայց ընդհանուր առմամբ հենց կարևոր է։ Դա նաեւ մեզ բացատրում է, հա, ընդհանրապես ինչու ենք մենք փորձում ճիշտ կյանքով ապրել առօրյա իրավիճակներում, այելի որպեսզի բավարար երախտիկներ ունենանք։ Իսկ ջանասիրությունը ու հաստատակամությունը իհարկե տարբեր բաներ են, որովհետեւ ջանասիրության պարագայում դու կարողանում ես լիքը բաներ, տենց գնաս, հասնես եւ այլն, հաստատակամությունը խիստ տարբերվում է ջանասիրությունից, երբ որ մենք օրինակ ինչ-որ վատ բաներ պիտի հաղթահարենք։ Այդ ժամանակ տենց հստակ հաստատակամություն է, որտեղ ջանասիրությամբ հաղթահարում ես, բայց եթե հաստատակամություն չկա, դու տրամաբանորեն, այսինքն դու քո ներքուստ դու չես հրաժարվում։ Այդ դրա համար հաստատակամություն։ Ջանասիրությունը լուծման ճանապարհն է։ Բացատրություններից մեկը էլի իհարկե լիքը բան կարելի է բերել, բայց այս բարեկամս է։ Ուրիշ եւ մտահայման վերաբերյալ իհարկե հենց այդպես Զորաքսանան էլ ասեց, երբ որ մտահայում ենք, միանշան մենք ոչ միայն հիշատակումը, ոնց որ Արմենը ասում, այլ հենց ցանկացած մտահայման ժամանակ դու տեսնում ես ուսուցչին։ Նույնիսկ եթե դու չես մտածում, որ հիմա մտահայում եմ ուսուցչին, մեկը դու տեսնում ես, մեկը այդպես է ասում։ Մենք տարբեր պրակտիկաներ անցնում ենք հիմա մի քիչ ավելի բարձր կուրսում արդեն մշտապես սկսում ենք ուսուցչից, բայց մենք ըստ էության մշտապես սկսում ենք ուսուցչին մտահայրել։ Մշտապես ցանկացած պրակտիկա էլ որ անում ենք, ցանկացած աղոթք, ցանկացած պրակտիկա, միևնույնն է սկսում ենք ուսուցչին մտահայրել։ Եթե հարցեր էլի կան, ես երկի վերաբերյալ ասեք, եթե չէ անցնենք առաջ։ Անցանք առաջ։ Անկոտրում հաստատունությունը բարձրագույն նվիրաբերումն է իմ ուսուցչին։ Նրան գոհացնելու լավագույն միջոցը մեդիտացիան համբերատար շարունակելն է։ Կյանքն այս քարանձավում հիակատար մենության մեջ դակինիներին ծառայելու ամենաազնվազարդ ձևն է։ Բուդդայականության լավագույն պրակտիկան սուրբ խարմային տրվելն է, նվիրել կյանքը մեդիտացիային եւ դրանով իսկ օգնել անօգնական գոյակից եղբայրներին։ Սիրել մահն ու հիվանդություններն օրհնություն է, որի միջոցով մաքրվում են զանցանքներից։ Որպեսզի հատուցեմ իմ հայր ուսուցչին իր պարգևների համար, մեդիտացիա եմ անում նորից եւ նորից։ Այսպիսի նշում, ինչ վերաբերում է դակինիներին, ապա դակինիները էներգետիկ էակներ են, մենք երբ թե բազմիցս խոսացել ենք, բայց միգուցե վաղուց, չգիտեմ։ Դակինիները էներգետիկ էակներ են եւ հիմնական օգնականներն են մեդիտացիա անողների համար, որովհետեւ երբ որ մենք խոսում ենք օրինակ էներգիաների մասին, հա, որ մենք պոտենցիալ ունենք հսկայական էներգիա անթիվ ամբողջ աշխարհում, բայց դակինիներն են, որ օգնում են մեզ այդ էներգիան բացել եւ լրացուցիչ էներգիա են միշտ տալիս ու իրենք կապված են նաեւ տարերքների հետ ու ընդհանրապես հզոր էակներ են, իրենք միշտ գալիս են խորքային մեդիտացիաների ժամանակ, իրենք մշտապես գալիս են, բայց հիմնականում գալիս են փորձությանը, իրենք գալիս են եւ սկսում են փորձել յոգիներին կամ վարիա գնում յոգինը կամ ինքը իրոք կարողանում է հասնել նրան, որ դակինին դառնում է իր հիմնական տենց ասում գործընկերը, հա, որովհետև հենց իրենք շատ մեծ օգնություն են յոգիների համար։ Եվ այդ ծառայելը, հենց այդ էներգիաների աղբյուրը ապահովելը, դա հենց ծառայությամբ է։
բայց ծառայությունը ոչ այն իմաստով, ոնց որ գրված է, կարող է ուրիշ բառ ավելի լավ է պետք, դա կմտածեմ։ Բայց այնուամենայնիվ, եթե նույնիսկ ծառայելու առումով ենք դիտարկում, ապա հենց հսկայական անթիվ, անսահման էներգիա արտնացնողը մեր մեջ դա կինիներն են։ Ու դրա համար մենք փորձում ենք ծառայել, որպեսզի այդ հսկայական էներգիայի պոտենցիալը բացվի։ Ու դա իհարկե հնարավոր է մաքսիմալ, երբ որ դու մենության մեջ ես քարանձավում, հակառակ դեպքում դու անընդմեջ շեղվում ես աշխարհիկ տարբեր բաներով եւ ոչ մի դայքինին դա չի թողնի։ Այդպես Ենթադրենք ամբողջը ճիշտ է, ամբողջը շատ լավ է եւ այլն, ոնց որ մենք նորը դասի ժամանակ բացատրում էինք կանգառների, որ ոչ թե կանգառ են ուղու վրա, այլ մեկ քայլ հետ, որպեսզի դու ամբողջությունը տեսնես։ Ոնց որ դու Մարսում լիքը բան դցնում ես գիտելիքներ, հույզեր եւ այլն, հետո մի քայլ հետ ես անում, որպեսզի այդ ամբողջը տեսնես։ Հիվանդությունը լավագույնս հնարավորություն է հենց այդ մի քայլը հետ նայելու եւ ամբողջը ինչ որ ձևով մարսել։ Բայց երրորդը մենք պիտի նաեւ հասկանանք, որ այնուամենայնիվ եթե ծանր հիվանդություն է, ինքը հնարավորություն չի ընձեռում շատ խորանալ մեդիտացիայի մեջ, որտեղ ցավերի մեջ ես չես կարողանում լավ մեդիտացիա անել։ Եվ դրա համար մենք ասում ենք, որ հասկանալով հանդերձ, որ մահը եւ հիվանդությունը հնարավորություն են կարմիկ բեռերից ազատվելու կամ ամբողջը նորովի ընկալելու, այնուամենայնիվ հիմա ենք մեդիտացիա անում, որպեսզի հիվանդության պահին չմտածենք, վայ հիմա չեմ կարող հատեմ, հեսա էսը լինի, հիվանդությունը անցնի, արդեն հաստատ մեդիտացիա կանենք, հետո մեկ էլ չի անցնում, մեռնում ենք։ Դա էլ է հնարավորություն, բարդոյում եւս հնարավորություն է, բայց մենք չգիտենք կարմիկ նախկին կյանքերից էլի ինչեր ենք կուտակել ու չգիտենք մենք մարդ ենք ծնվելու, թե մրջուն, որը գալու է տեքստերի վրա մագլցի փորձելով հասկանալ, բայց չի կարող, որովհետեւ այնուամենայնիվ մրջուն է։ Չնայած անօգնական գոյակից եղբայր։ Եթե դու այդպես էլ կարողանում ես գնալ առաջ, դու գնում ես առաջ։ Դա չի նշան, որ հիվանդությունը դա ընդհանրապես լավ է եւ առանց դրա հնարավոր չէ։ Բայց եթե այն լինում է, դու սիրով ես վերաբերում, որովհետեւ դա էլ է դաս։ Դա, ոնց որ մենք ասում ենք, ամբողջ կյանքը խարմա է, դա խարմայի դասերից մեկն է։ Երբ որ սիրում ես լավ դասերը, նույն ձևով վերաբերում ես վատ դասերի, որովհետեւ դու չգիտես լավ ու վատը որ։ Դու կարող ես այս պահի քո նեղ ընկալմամբ սահմանել դա որպես լավ ու վատ, բայց դու երբեք չգիտես ինչն է լավ, ինչն է վատ։ Չգիտես։ Կարող է, չգիտեմ, ինչ-որ մի բան, որ այս պահին քեզ հաճելի է, դու անվանում ես լավ, բայց ինքը մյուս պահին դառնում է տառապանք, մյուս պահին, մյուս ակնթարթին հնարավոր է։ Ուստի այն բոլոր հիվանդությունները կամ ցավերը կամ տառապանքները, որոնք որ հնարավորություն չեն ընձեռում գիտակցված մահանալ, ավելի վատ են, որտեղ մենք պիտի կարողանանք գիտակցված մահանալ։ Միայն քրիտիկական իրավիճակում մենք իրոք ինչ-որ բան հասկանում։ Բայց երբ որ դու իրոք կարողանում ես փոխել վիճակը, նայեք, մենք միևնույնը, բարձ աղոթքներ են, որ եթե հնարավոր է, որպեսզի չլինեն խոչընդոտներ, ոնց որ ես ձեզ ասում եմ, միշտ թավան, տենց բարդ փորձություններ են ուղու վրա։ Այդ բարդ փորձություններով դու լիքը աղբից քո մեջի ազատվում ես։ Բայց ինքը շատ բարդ է, աննկարագրելի բարդ է։ Դրա համար ոչ մեկ չի ասում խնդրում եմ ինձ փորձություններ, մեծ փորձություններ, բարդ փորձություններ, չէ, բոլորը գնում են ասում են, եթե հնարավոր է առանց խոչընդոտ, եթե հնարավոր է առանց փորձություն, եթե հնարավոր է առանց բարդության, եթե միևնույնը պիտի լինեն, ես կգնամ դրանց։ Սա է։ Նույնը ոնց որ մենք ասում ենք, երբ որ մենք հիմա օրինակ մենք ասում ենք հավատով ենք շարժվում, բայց ոնց որ նորը Սոնյային էին բացատրում, ասում եթե մենք հավատով ենք շարժվում, դա չի նշանակում, որ եթե մի հատ բան պարաններից կախած կամուրջը հանդունդի վրա, մենք մեքենայով չենք քշի դա կամուրջով, թեկուզ հավատով ենք շարժվում, որովհետև դա բան տենց արդեն չար բաների մեջ գցել է։ Հա, դու արդեն մի տեսակ բան ես անում։ Բայց երբ որ ընդհանուր առմամբ ամեն ինչի հանդեպ վերաբերվել որպես դաս եւ ընկալել, որ շատ հաճախ օրինակ մահը, մենք երբեմն սպառում ենք այն հնարավորությունները, որ մենք այս կյանքում ունենք։ Ամբողջանում ենք, մենք հասկանում ենք, որ արդեն սպառված է այդ ժամանակ մահը ոչ թե պրոստը հնարավորություն, ինքը լավագույն, ամենաբարի բանն է, որ տալիս։ Երբեմն լիքը լինում է, հա, երբեմն մի քիչ ծայրահեղ վիճակներ վերցնենք, որ ծանր հիվանդություն է, բայց մարդիկ տարիներով այդ ծանր հիվանդության մեջ են։ Մահը փրկություն է իրենց։ Կամ ծանր կարմա է, որ մարդ
վատ ինչ-որ վիճակների մեջ է, ինքը անընդհատ վատ վիճակների մեջ է, ոչ մի բան չի կարողանում, ոչ չի կարողանում, չունի լծակներ, կարող է խորհուրդներ են տալիս, կարող է ինչ-որ մի բան, ինքը չունի կարմիկ երախտիկներ այնքան, որ լծակներ ունենա այդ վատ վիճակները կարգավորի։ Ինքնասպանության իրավունք ընդհանրապես չկա, որտեղ այդ ժամանակ ինքը կրկնում է, նույնքան կրկնում է, դա նույնքան կրկնվում է ինքնասպանությունից, մենք լրացուցիչ հազարապատիկ դարձնում ենք այդ նույն փորձությունները։ Բայց երբ որ գալիս է ի վերուս, դա այդ փրկության հնարավորությունն է։ Դրա համար մենք միշտ բան տենց գովերքում բանվան, սկայական, որովհետև ինքը ամենաարդարն է։ Ամենաարդարն է, դու կարես կյանքում նայես միլիոնավոր երազես արդարության մասին, մահը մշտապես արդար է։ Դու չգիտես այդ արդարությունը, դու չգիտես կանոնները, դու շարժում ես քո լավ ու վատով, բայց ինքը արդար է։ Երբ որ այդպես այդ ամբողջությունը սկսում ես ընկալել, մեկ էլ արդեն հասկանում ես, որ ամեն ինչն էլ սիրում ես, այդ թվում դա։ Բայց դա չի նշանակում, որ սաղ որ ասում ես, վախ, հիվանդություն պլյուս ես, չէ, իհարկե դու մտածում ես ոնց անես, որ հիվանդությունը չգա եւ ոնց անես, որ խոչընդոտները չլինեն եւ եթե հնարավոր է вообще տես հեշտությամբ ամբողջ լինի։ Ոնց որ ես ասում ամեն անգամ ես դիպետ գնում եմ, ինչքան ավելի խոչընդոտների հաղթարում, այդքան զարգանում։ Բայց դա չի նշանակում մեկը ես ամեն անգամ աղոթում եմ, ախ, այս անգամ անխոչընդոտ, հանգիստ գնամ, բարձա։ Կարող է ես նստած մտածում եմ, ախ, մի հատ է սենց, մի հատ է ինքնաթիռը տրակի, ես էլ սենց պարաշուտով իջնեմ, լավայնամը, չէ, ես մտածում ոնց անենք հանգիստ, իջածնենք, չենրիզին պահի ինքնաթիռը, չենրիզին ինքնաթիռը պահի։ Հիմա բարձա, որ ամեն ինչում այդպես է կան։ Ընկալեցինք, սա կարևոր է, որ ճիշտ հասկանան։ Տենց պրակտիկա կա, որ երբ որ հանկարծամահ են լինում, ինչ-որ մի պահ կենթանացնում են, որպեսզի ինքը գիտակցված գտնա։ Ոնց որ Չենրիզի մանտրան, երբ որ մահացած, որ մահանում է, օրինակ էլի հանկարծամահ, շնչողեակը, կապ չունի, որ շնչողեակը, երբ որ մահանում է, ու Չենրիզի մանտրան իրեն օգնում է Բարդոյում հիշել, որ ինքը պիտի գնա դեպի զարգացում։ Նույն Բարդո Թոդրոլը ինքը հենց բանն է։ Բարդո վիճակոս միջանկյալ, Բարդո ընդհանրապես միջանկյալ վիճակ է։ Միջանկյալ վիճակում լսելով արթնանալ։ Որովհետև առաջինը ինքը տենց սկսում է ասել, որ հիշիր այն ամբողջը, ինչ որ լսել ես քո ուսուցիչից։ Մի վախեցիր այս ամենից, ինչ որ դու տեսնում ես, մի կարճիր մարմնից, որ պիտի անպայման ունենաս։ Այդ ամբողջը տենց պարզապես դու լսում ես մահացած վիճակում։ Դու այդ ամբողջը լսում ես եւ հետո կարողանում ես։ Դրա համար բավական բարձր կարգի վանականներ արդեն կարողանում են Բարդո Թոդրոլ գնան կարդան։ Մահացածների մոտ իրենց ձայնը հասնում է Բարդո վիճակում։ Բայց կարող է մեկը խոճապ այնքան մեծ է, սարսափ այնքան շատ է, որ չի լսում։ Հարցը միայն դա չի, որ քո զարգացումը դու հասկանաս, որ այդ ամբողջ մեծագույն փոխանցումը, որ դու ստացել ես, այդ ամբողջը դրա համար է, որ դու զարգանաս։ Դա այդպես է, եւ դրա համար միակ լավագույն ձևը մեդիտացիան է, դրա համար մեդիտացիայով դու զարգանում ես, բայց բացի դրանից, այդ ամբողջ փոխկապակցվածության մեջ, Մախայանայի ճանապարհի ամբողջի փոխկապակցվածության եւ կարիքցանքի այդ մեծագույն փոխհատուցումը, որ դու տալիս ես փոխանցման համար, մեդիտացիա է դառնում, որը ձուլվում է այն մեծագույն ընդհանուր process-ների մեջ դիեզերական, որը օգնում է թեկուզ մի փոքրիկ, բայց ապահովել բոլոր շնչողեակների զարգացումը։ Եվ դա միայն մեդիտացիայով է հնարավոր։ Մենք կարող ենք աղոթել, մենք կարող ենք ինչ-որ այլ բաներ անել, բայց միայն մեդիտացիան, որ այդ պահին մի քիչ ավելի լույս է տալիս աշխարհին։ Միայն մեդիտացիան, որ կարողանում է մի քիչ ավելի լուսավոր դարձնել այդ աշխարհը։ Եվ քո փոխհատուցումը ուսուցչի փոխանցման համար հենց այդ մեդիտացիան է։ Եվ մեդիտացիայի մեջ այդ եւս լույս է։ Անկախ դրանից նույնիսկ թե ինչ մեդիտացիա ես անում։ Պրակտիկան, հարցը դա է, որ զուտ պրակտիկան։ Մնացած ամբողջը, կարող է դու մտածում ես, որ լույս ես մտահայում, իսկ իրականում մտահայում ես միայն ինչ-որ մի հատ անկապ ինչ-որ բան է։ Դրա համար մենք խոսում ենք զուտ մեդիտացիայի մասին։ Ցանկացած ճիշտ մեդիտացիան, ցանկացած անկախ դրանից ինչ պրակտիկա է,
ինչի վրա ես կենտրոնանում, ում ես մտահայում, ինչ ես անում ընդհանրապես, ինքը քո զարգացումն է, որ դա նշանակում է, որ այն լույսը, որը բոլորի մոտ պոտենցիալ առկա է, այդ լույսը սկսում է զարգանալ։ Այլ ձև չկա, դու ինչքան մտածում ես լույսի մասին, կարող է լամպոչկի քեզ շատ վառում, բայց իրենք միևնույնը ինչ-որ ձևով քո մտածելակերպի մեջ մնում են արհեստական։ Բայց երբ որ դու իրականում զարգանում ես, այդ ժամանակ իրական լույս է վառվում։ Երբ որ մենք լույս ենք մտահայում եւ այդ լույսը լցվում է, դա դեռ արհեստական է։ Նույնիսկ երբ որ դա շատ լավ մեդիտացիայի մեջ, դեռ արհեստական է, որտեղ դու դեռ մտահայում ես։ Մենք ասում ենք, որ դա հնարավորություն է, արձագանք ստանալու այդ ներքին լույսը։ Ներքին լույսը արձագանքում է այդ մտահայաց լույսին եւ այդ ժամանակ մի պահ ինքը սկսում է ճառագել, այդ մի պահն է արժեքը, այդ մի պահը դա քո իրական ճառագումն է, բայց նպատակը հենց այդ լույսի ճառագումը, որը միայն մեդիտացիայով է, անկախ դրանից, որ մեդիտացիայով։ Մեդիտացիայով զարգանում ես դու, նշանակում է, որ լույսը ավելի շատ է, անկախ դրանից նորից, թե ինչ ես անում, հասկանալի է դա։ Դրա համար մենք պիտի նորից ու նորից հասկանանք, որ մենք չենք գնում դեպի ինչ-որ մի տեղ, որ լրացուցիչ ինչ-որ բաներ ենք անում։ Մենք գնում ենք դեպի ներս, այդ ներսը մեր զարգացումն է։ Այդ զարգացումը հենց հնարավորություն է տալիս բոլորի զարգացմանը։ Սա կարևոր է, որ ճիշտ հասկանալ։ Դրա համար ինքը շատ ավելի խորն է, քան զուտ ուսուցիչը ասում է մեդիտացիա արա, մենք էլ մեդիտացիա ենք անում։ Գալիս է պահ, որ մենք իրոք սկսում ենք զգալ, որ դա միակ հնարավոր փոխհատուցումն է։ Միակ հնարավոր հիշատակում ավարտեցինք նվիրաբերումը